Կարող ենք արձանագրել, որ դա Հայ ազգային կոնգրես կուսակցության բոյկոտներ, որ իրենց որոշելիքն է։ Իսկ ձեր մոտեցումը ինչպիսին է, Ինչ հետ կապված։ Այսինքն արդյունքների Ուր մնա։ ազգային ժողովի նիստերին շարունակել Իրանք չեն գալու, հա։ ասել եմ ոչ։ Ընդհանրապես, մինչև 2017, այս տարի մի քառորդ է մնացել։ Կամ որ ասում են բանը այդ հանրաքվեից հետո այլևս նույն դահլիճում չեն կարող լինել։ Այս մարտի 1-ից հետո կարելի էր նույն դահլիճում լինել, հանրաքվեում տենց հայ բուդուրեր չի կարելի նույն դահլիճում լինել, հա։ Կամ կարելի է իրանց հետ մարտի 1-ի զոհերի հիշատակը 1 րոպե լռությամբ հարգել, հանրաքվեից հետո չի կարելի հարգել։ Բայց ես ասեմ, իրենց որոշումն է, դա Հայ ազգային կոնգրես կուսակցության որոշումն է։ Ես նման քննարկման չեմ մասնակցել, տեղյակ չեմ եղել, որ նման հարց է քննարկում ընդհանրապես եւ տեղեկանալու առիթ չունեի էլ, որովհետեւ իրենց կուսակցության քննարկումներին ես չեմ մասնակցում, ամեն դեպս տեսակ, որ խմբակցության անդամների Ստեփան Դեմիրճյանը ներկա չէր այդ բանին, ինքը ավելի շուտ դուրս էր եկել, այսինքն ինքը չգիտեմ, ինչ դիրքորոշում ունի, Հրանտ Բագրատյանը նստած էր, Լյուդմիլա Սարգսյանը նստած էր, ես էլ ասում եմ, ինձ համար չկա այդպիսի ռեժիմ, որ ուրիշները որոշեն, ես իրագործեմ, ես կատարում եմ միայն առնվազն այն որոշումները, որոնց քննարկմանը եւ կայացմանը մասնակցել։ Պարոն Փաշինյան, մենք այսօր ունենք արդյունքները, քիչ տոկոս չի կազմում գոնե այն թվերը, որոնք ներկայացվել են, ոչ քիչ տոկոս չի ներկայացել, 400,000-ը հատել է ըստ էության նախագահական ընտրությունների արդյունքներից հետո նույն թվերը պահպանվել են գրեթե նույնությամբ։ Այ արդյունքները ձեզ համար անակնկալ էին այս տեսքով։ Գիտեք, ես արդեն այսօր լրագրողներից մեկի հետ զրույցում ասացի, որ հանրաքվեի վերաբերյալ գնահատականները մենք հնչեցրել ենք դեռևս այս տարվա հուլիսին։ Ուշադրություն դարձրեք, հուլիսին մենք մեր գնահատականները ներկայացրել ենք, ես անկեղծ ասած այսօր առիթ չեմ տեսնում նոր բան ասելու։ Այն ինչ որ մենք ասել ենք միջև հանրաքվեն, ոչ միայն հաստատվեց, այլև առավել եւս ուժի մեջ է մտնում այս հանրաքվեից հետո ոչ մի նոր բան չկա, բոլոր գնահատականները տրված են, ամեն ինչ ասված է եւ ցավոք սրտի իրականությունը կետ-կետ հաստատում այն մեր բոլոր մտավախությունները, շեշտադրումները, պնդումները։ Հանրաքվեից հետո հիմա նորից հրավիրում են Ազատության հրապարակ հանրահավաքների, այ հանրահավաքով այս փուլում հնարավոր է, երբ համբերության բաժակը լցված է ստեցյան մարդկանց դուրս բերել փողոց։ Գիտեք, հանրաքվեից հետո հանրահավաք անելը յուրաքանչյուր քաղաքացու քաղաքական ուժի իրավունքն է եւ ես էլի կրկնում եմ, որ իշխանությունները պարտավոր են ապահովել այդ իրավունքի իրացումը, մնացած հարցերի վերաբերյալ էլ հենց ձեզ հետ զրույցի ընթացքում ես ամեն ինչ ասել եմ, նոր բան ասելու առիթ չեմ տեսնում։ Պարոն Փաշինյան, հնարավոր է ինչ-որ կերպ հանրահավաքների կամ փողոցային ընդվզման միջոցով այս կեղծիքի դեմ ինչ-որ կերպ առնել կամ անվավեր ճանաչել, որովհետև արդեն շուրջօրյա հանրահավաքներ կան, հա, գիտենք, որ նստածից կարող են իրենք դեռևս ինչ-որ բան անել։ Գիտեք, ուրեմն ես այդ հարցի վերաբերյալ դուք էլ եք ներկա, որ ես այդ հարցերին պատասխանեմ, ես կարող եմ ասել էլի մոտ տարվա սկզբին ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում, քանի դեռ չի ձևավորվել ինստիտուցիոնալ ընդդիմություն, իշխանափոխություն տեղի չի ունենալու։ Եթե մենք ուզում ենք, որ Հայաստանում իրական փոփոխություններ տեղի ունենան, իշխանափոխություն տեղի ունենա, մեզ հարկավոր է 3 խնդիր լուծել։ Առաջինը 6000 վստահված անձ, բոլոր տեղամասերը պատշաճ վերահսկողության տակ պահելու համար, Հայաստանի Հանրապետությունը կառավարելու ընդունակ քաղաքական պրոֆեսիոնալ թիմի ձևավորում եւ երրորդը Հայաստանի Հանրապետությունը ճգնաժամից հանելու հասկանալի եւ իրագործելի ծրագիր։ Այս 3 կոմպոնենտների արկայության դեպքում է միայն հնարավոր իշխանափոխություն Հայաստանի Հանրապետությունում։ Առանց այս կոմպոնենտների իմ գնահատականն է դա անձնական եւ նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս գնահատականը կիսում է, մենք անդադ խոսելու ենք իշխանափոխության մասին, հետո արձանագրելու ենք, որ բիրտ իշխանությունը լկտիաբար չի թողնում, որ մենք անենք իշխանափոխություն։ Այսինքն ես կարծում եմ, որ գոնե մեզ համար մենք ֆիքսել ենք միանշանակ, որ մենք այլևս այդ նույն անիվի մեջ չենք մտնի եւ մարդկանց էլ այդ նույն անիվի մեջ
չենք մտցնի, գոնե այս պահի դրությամբ չկա, տեղի չի ունեցել որևէ իրադարձություն, չի հնչել որևէ գնահատական, որը կհերքեր կամ որևէ ձևով հիմք կտար վերանայելու մեր գնահատականները։ Մենք ասել ենք եւ դեռևս մի ամիս առաջ մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այսպես ոչ թե քարոզչական, այլ իրազեկման բուկլետներ ենք տպել եւ այդ բուկլետներում մենք հստակ ասել ենք, որ մենք պետք է պատրաստվենք 2017 թվականի խորհրդարանական ընտրություններում։ Իսկ կոնկրետ ինչ խնդիր կդնենք խորհրդարանական ընտրություններից առաջ, դա կախված է թե մենք ինչքանով հասցրած կլինենք ձևավորել, ձևակերպել այս 3 կոմպոնենտները՝ 6000 վստահված անձ, երկիրը կառավարելու ընդունակ քաղաքական թիմ եւ երկիրը ճգնաժամից հանելու հասկանալի մարդկանց առաջին հերթին մարդկանց հասկանալի եւ որ կարեւոր է իրատեսական իրագործելի ծրագիր։ Որոնք են լուծված արդյունքում։ Գիտեք ինչ, մենք գիտեք որ կուսակցությունը 1.5 ամիս առաջ է գրանցում ստացել, մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, պետքա արձանագրենք, որ դրանք հեշտ խնդիրներ չեն, ոչ մեկ չի ասում, որ այ մենք հիմա մյուս շաբաթ կամ մինչև տարվա վերջ այդ խնդիրը կլուծենք։ Եվ ըստ ամենայնի առաջիկայում անդրադարձ կլինի, բայց իմ կոչն է, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են, որ Հայաստանում իրականում իշխանափոխություն տեղի ունենա, իմ կոչն է այդ մարդկանց, որ աջակցել այս process-ի կայացմանը, որովհետև ելի եմ ասում, ես ինքս անձամբ համոզված եմ, ես ասել եմ եւ իմ այս պատասխանատու հայտարարում եմ, որ քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում չի ձևավորվել ինստիտուցիոնալ ընդդիմություն, տեղի չի ունենալու ցավոք սրտի իշխանափոխություն։ Մինչև 2017 թվականը կհասցնեք արդյոք այս 3 կետերը, եւ եթե չհասցնեք, ստացվում է, որ չեք մասնակցի ընտրություններին։ Գիտեք ինչ, մենք ասել ենք այդ հարցին ես հստակ պատասխանել եմ, թե 17 թվականի ընտրությունների մենք կոնկրետ ինչ խնդիր կձևակերպենք, մենք ասել ենք, չէ, որ մարդկանց պարտության չենք տանելու, մարդկանց կեղծ խոստումներ չենք տալու եւ պետք է տեր կանգնենք մեր ասած ամեն խոսքին։ Թե 2017 թվականի ընտրություններից առաջ մենք ինչ կոնկրետ խնդիր կդնենք, մենք անկեղծ այդ մասին մարդկանց կասենք։ Կունենանք 6000 վստահված անձ, կասենք, որ ունենք։ Չենք ունենա, կասենք, որ գիտեք, չունենք, բայց այսօր, որպեսզի մենք ունենանք, պետքա այս ասելիքը, այս ուղերձը հասնի մարդկանց Հայաստանի քաղաքացիներին, այսօր Հայաստանում 100,000-ավոր, եթե ոչ միլիոնավոր ընդդիմադիր քաղաքացիներ կան։ Պրոբլեմն այն է, որ այդ ընդդիմադիր քաղաքացիների ուժը, պոտենցիալը, էներգիան միացնող կառույց չկա։ Երբ որ կստեղծվի այդ ցանցը, այդ կառույցը, ես միանշանակ համոզված եմ, որ մենք կունենանք կոնկրետ արդյունք իդեմս իշխանափոխության։ Քանի դեռ այս ցանցը մենք չունենք, որովհետև մենակ Երևանով, մենակ Ազատության հրապարակով կամ հանրապետության մի մասով իշխանափոխություն չեն անում։ Իշխանափոխությունը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում պետք է տեղի ունենա։ Եվ պետք է այդ մեր ցանցը, ընդդիմադիր քաղաքացիների ցանցը ձևավորվի եւ բերի կոնկրետ քաղաքական արդյունքներ։